Kaç kata sen yaptın? Kaç kata mı var? Kıç çıka, harmalı bir çıka. Tek ne alacaksın da ilk? Koncept patrasın. Անցկացնել առաջին աշխատանքային օրը որպես պատգամավոր, ինչ օրակարգ ուղեք ստեղ։ Օրակարգը ծամաված է օրենքով, օրակարգը ստեղի և կմասնացենք աշխատանքներին, կախված ինչպիսի կլինի իրավիճակը, մենք է համապատասխան ուղղակի։ Բանվանեցյան կնենք ազգային ժողովի նախագահի թեկնածու առաջադրելու եք, մամուլ այդ մասին այսօրերին գրում է, որ Հսինիքի Եկեքնքի սպասենք և որոր հարցերի պատասխանները կստանանք։ Բանվանեցյան, դուք ձեր ընկեր կամ նախկին ընկեր Ալեն Սիմոնյանին պատրաստ եք ընտրել ազգային ժողովի նախագահ, թե ոչ, չեմ ասում ֆրակցիան, անձամբ դուք։ Քաղաքականության մեջ ընկեր կամ նախկին ընկեր կամ բարեկամ հարազատ ես ունեմ քաղաքական թիմ և կազմում եմ քաղաքական որոշումներ։ Ինչպիսի որոշում կկայացվի քաղաքական թիմի կողմից, ես առաջնորդեմ այդ որոշման։ Շնորհակալություն, հետո էլ կխոսենք։